Վաղչույն հարգելի հեռուստատեսող, եթերում Ռուսաստանը 5 րոպեում հաղորդաշարն է։ Աշխարհի ամենամեծ երկիրը Ռուսաստանը շարունակում է զարմացնել շինարարության ու ճարտարապետական մտքի իր անհավանական գոհարներով։ Այսօր կխոսենք աշխարհի ամենաերկար Տրանսսիբիրյան մայրուղու մասին, որը միավորում է Մոսկվան հեռավոր արևելքում գտնվող Վլադիվոստոկի հետ ու ձգվում մինչև խաղաղ օվկիանոսի ափերը։ Տրանսսիբիրյան մայրուղին ռուսական հանճարի, վարպետության ու համառության լավագույն արտացոլումն է։ Երկրի գլխավոր հաղորդակցության ճանապարհի մասին առավել ուշագրավ փաստերը մեր տեսանյութում։ Մաշինիստ поезда 2, ответь начальнику поезда. Счастливого пути, ребята. Мы на связи. Արշևում 9288 կիլոմետր ճանապարհն է։ Ֆիրմային Ռոսիա ամենահարմարավետ գնացքը սլանում է Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայից դեպի հեռավոր Վլադիվոստոկ։ Սկսած 2000-ական թվականներից գնացքի վագոնների արտաքին ձևավորման մեջ ավանդաբար գործածվում են Ռուսաստանի Դաշնության դրոշի ու գերբի էլեմենտներն ու գույները։ 6 օր, 1 ժամ, 59 րոպե տևողությամբ ճանապարհորդությունը Ռուսաստանն ամբողջությամբ տեսնել ցանկացող զբոսաշրջիկների համար տուրիստական լավագույն առաջարկներից մեկն է ամբողջ Ռուսաստանը գնացքի մեկ պատուհանից։ Հարթավայրերը, լեռները, տայգայի անտառները, գետերը, խոշորագույն լճերն ու օվկիանոսը մեկ երկաթե ուղով միավորող ճանապարհն անցնում է Ռուսաստանի Դաշնության 13 տարածաշրջաններով, 5 երկրամասերով, 2 հանրապետություններով ու 1 ավտոնոմ մարզով, ընդհանուր առմամբ 87 մեծ ու փոքր քաղաքներով։ Առանձնակի ուշադրության է արժանի երկաթուղային կայարանների ճարտարապետությունը, դրանցից շատերը մայրուղու շինարարության ու պատմության իրական թանգարաններն են։ Յուրահատուկ է Բայկալի մոտակայքում տեղակայված Սլյուդյան կամ Մեկ կայարանի շենքը, այն միակ շինությունն է Ռուսաստանում ամբողջությամբ կառուցված մարմարի չհղկված կտորներից։ Իսկ սկզբանե Տրանսսիբիրյան մայրուղու գերխնդիրը Ռուսաստանի հեռավոր բնակավայրերի զարգացմանը նպաստելն էր ու նավահանգստային Վլադիվոստոկի ու Ռուսաստանի այլ քաղաքների միջև բեռնափոխադրումների արագ ու արդյունավետ համակարգի ստեղծումը։ 1891 թվականի մայիսի 19-ին Վլադիվոստոկում ապագա կայսր Նիկոլայ II-ն իր ձեռքով դրեց մայրուղու հիմնակարը։ Շինարարության առաջին փուլը տևեց 25 տարի։ Երկրի գլխավոր գնացքի պատմությունը անբաժանելիորեն կապված է Սիբիրի և հեռավոր արևելքի զարգացման պատմության հետ։ 1916-ին Խաբարովսկում Ամուր գետի վրա կառուցված 2599 մետր երկարությամբ կամուրջի շնորհիվ հնարավոր դարձավ ուղևորափոխադրությունը Մոսկվայից Վլադիվոստոկ առանց լաստանավերի օգտագործման։ Նախորդ դարասկզբին երկաթգիծը սպասարկում էին տեխնիկապես ու հարմարավետության այն ժամանակների լավագույն միջոցներով հագեցած շոգեքարշ գնացքները։ Այդ ժամանակներում Սիբիրի համար երկաթգիծ ունենալը ոչ թե կարևոր էր, այլ անհրաժեշտ։ Այսօր մայրուղու շնորհիվ մեկ տնտեսական գոտու մեջ են միավորվում Դաշնության արդյունաբերական կենտրոնները։ Բեռնափոխադրումների ծավալները մի քանի անգամ գերազանցում են ուղևորափոխադրումներին։ Բեռնափոխադրումների համար նախատեսված էլեկտրական ժամանակակից լոկոմոտիվներն իզորու են հեշտությամբ տեղափոխել մինչև 9000 տոննա կշռով վագոնների շարասյունը։ Բեռնափոխադրումների տարեկան ծավալը գերազանցում է 100 միլիոն տոննան։ Մայրուղին լուրջ պաշտպանական ու ռազմական նշանակություն ունեցող օբյեկտ է։ Չնայած որ երթուղին իր ճանապարհին հատում անցնում է 7 ժամային գոտիներ, ամբողջ երթուղու համար գործում է միասնական մոսկովյան ժամային գոտին։ Ուղևորների համար վերջին կայարանը Վլադիվոստոկն է, որտեղ էլ գտնվում է 9288 կիլոմետր երկարությամբ ճանապարհի վերջնակետն ազդարարող ուղենիշը։ Ճանապարհորդությունն ավարտված է, սակայն բեռնափոխադրող գնացքների համար այն դեռ շարունակվում է, ընդհուպ մինչև խաղաղ օվկիանոս։ Տրանսսիբիրյան մայրուղին գրանցված է Գինեսի ռեկորդների գրքում որպես աշխարհի ամենաերկար երկաթուղի։ Տիեզերագնացները հաճախ պատմում են, որ պայծառ եղանակին տիեզերքից մոլորակին նայելիս երկու ձեռակերտ օբյեկտ կարելի է տեսնել՝ չինական մեծ պատն ու Տրանսսիբիրյան մայրուղին, որն իր մետաղափայլ ցանցում պարփակում է Ռուսաստանի Դաշնության եվրոպական ու ասիական հատվածները։ Այսօր այսքանը, կհանդիպենք։